Առաջին լրատվականը շարունակում է աշխատել արտակարգ ռեժիմով, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ, այս պահին զրուցելու եմ ռազմաքաղաքական վերլուծաբան Մհեր Հակոբյանի հետ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Հակոբյան, Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակը բարի գալուստ դժոխք վերտառությամբ գրառում կատարեց եւ նշեց, որ Ադրբեջանի զինված ուժերը մարտադաշտ նետելով ռեզերվային ուժեր եւ մեծաքանակ ռազմական տեխնիկա, ընդհուպ մինչեւ տանկեր եւ հրետանի լայնամասշտաբ հարձակում է սկսել։ Նաեւ տեղեկացրեց, որ հակառակորդի կողմից անտեսվում է նաեւ Իրանի սահմանի անվտանգությունը։ Ինչ է նշանակում բարի գալուստ դժոխք, համեցեք։ Շնորհակալություն հրավերի համար, ես վճռական ժամերին պատիվ է լինել ձեր ստուդիայում։ Բարի գալուստ դժոխք խոսքը ինքնին խոսուն է, եւ ես կարծում եմ, որ հաշվի առնելով թե ով է կանգնած այս պահին մեր բանակի գլուխ, հաշվի առնելով պաշտպանության նախարար Դավիթ Տոնյանի անձը, գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի անձը, Արցախի հանրապետության բանակի ռազմական ղեկավարությունը իրականացնող անձանց ներքին խառնվածքը, ինչպես նաև լավ իմանալով մեր մամուլի ռազմական պատասխանատուների մոտեցումը խնդրին, ես կարծում եմ, որ մենք իրոք դժոխք կկազմակերպենք թշնամու համար։ Այնպիսի մի դժոխք կկազմակերպենք, որ ինքը ով որ ողջ պրծավ այդ դժոխքից ողջ կյանքում չի մոռանա այդ դժոխքը։ Հավատացեք, իմանալով այս մարդկանց, շատերին նաև անձնական էմոցիոնալ մակարդակով, մենակ իզուր նման բան չէին գրի։ Ես կարծում եմ, չեմ ուզում սխալվել եւ մեծ հավանականությամբ չեմ սխալվի, որ սա պատերազմի բեկումնային պահն է։ Շատ այս օրերին խոսեցինք այդ մասին, ես ինքս անձամբ շատ եմ խոսել, ամեն առիթով եմ ասել, կարծում եմ, որ սա այն հակահարվածի պահն է, որը մենք կհասցնենք թշնամուն։ Հիմա դա մարտավարական արդեն ինչ տեսք կունենա, էական չէ, բայց ռազմավարական մակարդակով մենք պետք է ունենանք հաղթանակի իրային ապացույց, եւ մեր տղերքը գնացին այդ ապացույցի հետևից հենց նոր։ Վերջին ժամերին գրառումները հաջորդում են մեկը մյուսին, Արցախի նախագահի խոսնակն էլ տեղեկացրեց, որ մեր կողմից հերթիրային հարվածներ են հասցվում թշնամու խոշոր քաղաքներում տեղակայված ռազմական օբյեկտներին եւ դեռ այդ ամենը հրապարակման ենթակա չէ։ Նաեւ տեղեկացրեց, որ ոչ միայն վնասազերծվել են թշնամու ռեզերվային մեծաքանակ ուժեր, այլև արդեն 2 օր է դեպի Բաքու ձգվող մայրուղիներում մեծածավալ խցանումներ են։ Սա խոսում է գրագետ մարտավարության մասին։ Միանշանակ, այստեղ մինչև առաջ անցնելը շտապ եմ ասել, բոլոր մեծ լսողներին խոսքը ամենևին էլ չի կարող գնալ նույնիսկ տեսականորեն այն մասին, որ մենք խփում ենք հակառակորդի խաղաղ բնակչությանը, որը տեղակայված է քաղաքներին, սա մոռանանք։ Ուղղակի հակառակորդի քաղաքներում եւ այդ քաղաքների շրջակայքում կան ռազմավարական նշանակություն ունեցող օբյեկտներ, որոնք այն հարվածի դեպքում, որը մենք հիմա ենք հասցնում, դրանք պետք է մեր թիրախը դառնային։ Խոսքը կարող է վերաբերվել կապի կառավարման կենտրոններին, զորքերի խոշոր կուտակումներին, ռազմական պահեստներին, ինչու՞ չէ ընդհանուր մինչև կամուրջներին եւ այլ օբյեկտներին։ Այստեղ պետք է մեր գլխավոր շտաբի պետի կողքը կանգնած լինել այս պահին, որ իմանալ թե մենք ինչին խփեցինք, բայց իմանալով մեր զինվորականների տրամադրվածությունը եւ որոշակիորեն ծանոթ լինելով մեր ռազմական դոկտրինին, ինչպես նաեւ իմանալով թե այդ հրթիռային միջոցները մենք ինչպես էինք պատրաստվում կիրառել տեսականորեն, ես կարծում եմ, որ սա հակառակորդին հասցվող կամ հասցվելիք հուժկու հարվածին նախորդող յուրօրինակ հրետանային նախապատրաստում է, ավելի փոքր չափերի դեպքում խոսելով, բնական է ավելի մեծ չափերի դեպքում հրթիռային նախապատրաստում։ Դառնալով ձեր հարցի երկրորդ մասին, իդեպ սրա վրա քիչ մարդ ուշադրություն դարձեց, բայց խնդիրը շատ ուշագրավ է, որով Ադրբեջանի բանակի առաջխաղացման փորձերը Արաքսի հովտով, Արաքսի հյուսիսային ափով լրջորեն անհանգստացնում էին մեր հարևան հարավային բարեկամին, խոսքը Իրանի Իսլամական Հանրապետության մասին է, որի սահմանը Ադրբեջանի Հանրապետության հետ փաստորեն ավելի էր երկարում։ Իսկ մենք բոլորս գիտենք, որ հենց այս տարածքից էր, որ դեպի Իրանի Իսլամական Հանրապետություն թռչում էին անօթաչու թռչող սարքեր եւ ըստ որոշ տեղեկությունների հենց այս տարածքներից օդ ելած օդային միջոցներն են, որ Կասիմ Սոլեյմանի սպանության մեջ իրենց դերը ունեցան։ Նաեւ վախենում է պաշտոնական Թեհրանը իր հյուսիսային տարածքների համար, որովհետև
Մեկ անգամ չէ, որ ադրբեջանական կողմը հայտարարել է Իրանի հյուսիսային տարածքների մասին իր ախորժակների վերաբերյալ։ Իսկ սա մանավանդ լարված իրավիճակում, որ Իրանը գտնում է միջազգայինորեն, պաշտոնական Թեհրանին չի կարող չանհանգստացնել։ Երեկոյանը տիրապետում եմ փորձագիտական ենթադրության մակարդակի, սակայն գործնականում վստահ եմ, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը մեզ տարաբնույթ օժանդակություն է ցուցաբերել։ Նորից եմ կրկնում, փորձագիտական է տեղեկությունը եւ ենթադրություն է, ես ինքս պաշտոնատարանց չեմ, որ նման բան ասեմ, սակայն ռազմական ժանրի ողջ կանոնների համաձայն մեզ պետք է առնվազն լոգիստիկ աջակցություն ցույց տրվեր, որի ապացույցների դեպ որոշակիորեն արդեն կան եւ նաեւ հետախուզական եւ նաեւ բարոյական, որը նաեւ մեզ համար կարեւոր է։ Ինչ ասեմ, վճռական պահ է, վճռական ժամեր են, իրադարձությունները այնքան դինամիկ են զարգանում, որ պաշտոնական եւ ոչ պաշտոնական խողովակներով մեզ չեն հասցնում ըստ էության տեղեկացնել, ոչինչ։ Թող տղերքը իրենց ռազմական խնդիրները լուծեն, հետո ավելի հանգիստ պայմաններում մենք էլի կհանդիպենք այս ստուդիայում եւ ավելի մանրամասն կքննարկենք մեր հաջողությունը։ Շուշան Ստեփանյանը նաև տեղեկացրեց, որ հակառակորդը սկսել է կրկին հարվածել Ստեփանակերտին, Արծրուն Հովհաննիսյանն էլ շտապեց ավելացնել, որ մեկ է Ստեփանակերտը հրթիռակոծելով ոչինչի չեք հասնի, միևնույն է։ Ձեր մեկնաբանությունը։ Մեկնաբանությունը հետևյալն է, կյանքը ցույց տվեց, որ Իլհամ Ալիևը հեռու չի գնացել իր հորից, իսկ պատերազմի վարման թուրքական կանոններն էլ 21-րդ դարում չեն փոխվել։ Մեզ փորձում են ահաբեկել եւ այդ ահաբեկման մեթոդներից մեկն էլ ըստ թուրքական պատկերացումների դա մեր խոշոր քաղաքներին հարվածելն է։ Չեն հասկանում, բարեբախտաբար չեն հասկանում, որ այսպես մեզ չեն կարող ահաբեկել եւ իզուր հրթիռներ են ծախսում եւ ավելին ուժեղացնում են մեզ որպես մեկ բռունցք եւ մոտեցնում են իրենց պարտության ժամը։ Այս պահին Ստեփանակերտին խփելը իմ գնահատմամբ ունի շատ քիչ ռազմական նշանակություն եւ եթե հակառակորդը դիմել է այդ քայլին, ապա ըստ երևույթին այլևս այլ անելիք չունի եւ զուտ չարությունից, վրիժառությունից, ինչ-որ վատ բան անելու մղումից է դա անում։ Սա իր վերջի սկիզբը կարող է լինել։ Պարոն Հակոբյան, Ռուսաստանի արտաքին հետախուզական ծառայության տնօրենը այսօր հայտարարեց, որ ահաբեկչական կազմակերպությունների զինյալները շարժվում են դեպի Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտի։ Ինչ է սա ենթադրում։ Այս հայտարարությունը ունի իր մեջ ռազմական եւ քաղաքական բաղադրիչ, այս բանը կարևորը քաղաքական բաղադրիչն է։ Եթե այդ մակարդակով նման հայտարարություն արվեց, ապա սա ցույց է տալիս պաշտոնական Մոսկվայի քաղաքական նախասիրությունը այս կոնֆլիկտում եւ այն, որ վերջնականապես իր ընտրությունը կատարվել է եւ դատերը վստահանալի կատարվել է հօգուտ պաշտոնական Երևանի։ Սա շատ կարևոր է, որովհետեւ արդեն պատերազմի 10-րդ օրն է գնում եւ փաստորեն Հայաստանի Հանրապետությունը գուցե կամ հաստատ գուցե, ասենք ասենք Ռուսաստանի լուր աջակցությամբ, բայց մարտնչում է Ադրբեջանի եւ Թուրքիայի միացյալ ուժերի դեմ։ Սա այդ լուր աջակցության արդեն որոշակիորեն բացահայտ տեսքն էր։ Ու սա իրոք եւ ոգևորիչ է հոգեբանորեն եւ որպես քաղաքական մեսիջ է շատ կարեւոր։ Այս ամեն ինչը սենց։ Ինչ վերաբերում է խնդրի ռազմական բաղադրիչին, ապա ինչքան էլ տարօրինակ է, ես դա երկրորդական կհամարեմ, որովհետեւ այն ծավալի համազորային մարդ, որ այս պահին ընթանում է Արցախում, այդ ծավալի համազորային մարդը չի կարող վճռական փոփոխություն ունենալ ահաբեկիչների այդ վարձկան բաշի բոզուկների այն քանակությամբ, որը ենթադրաբար կնետվի մեր դեմ։ Թող նետվի, ասենք 500 հոգի կամ 600 հոգի, դա չի փոխի, մանավանդ հաշվի առնելով այդ բաշի բոզուկների մակարդակը։ Պատերազմի սկզբում իրենք փորձեցին դրանց կիրառմամբ մեզ վախեցնելով հոգեբանական էֆեկտ ապահովել, սակայն այն դագաղների շարանը, որ հիմա հետագնում Սիրիա, լավագույն մեր ողջույններ միջազգային բոլոր ահաբեկիչներին, որ չշփոթեն Հայն ու Արցախը ինչ-որ աշխարհի այլ ազգի կամ տարածաշրջանի հետ։ Ես ողջունում եմ բնականաբար պաշտոնական Մոսկվայից դիրքորոշումը, անկախ ցանկացած քաղաքական կողմնորոշումից ես այս պահին կասեմ հետևյալը, թող մեր համար կակարվի Մոզամբիկցին, վիկինգը, սամուրայը, չգիտեմ ով ուզում է լինի, մենք պետք է մեր խնդիրը կատարենք եւ այդ խնդիրը կատարելուց հնարավորինս քիչ կորուստներ տանք։ Ես ուզում եմ, որ հայ ռազմիկեն թանկագին արյունը, որն առանց էլ թափվել է, չնայած թափվել է տեղին մեր համար,
այս ուզում է թանկագին արյունը քիչ թափվի ու մենք մեր խնդիրները լուծենք։ Հիմա այդ թանկագին արյունը քիչ թափվելու մեր խնդիրները լուծելու համար ինչպես եւ ով մեզ կոժանդակի, ես միայն կողմ եմ։ Սարնու sense։ Այսօր աշխատանքային այցով Ադրբեջան ժամանեց նաև Թուրքիայի արտգործնախարարը եւ փաստորեն այցից ժամեր անց ակտիվություն սկսվեց սահմանին, սա ադրբեջանա-թուրքական տանդեմի այս ակտիվացումը նաև այս այցով է պայմանավորված։ Ես կարծում եմ, այո, ես կարծում եմ, որ կողմերը միջազգային մակարդակով նյարդերի որոշակի ստուգում են իրար իրականացրել, երկուսն էլ չեն եկել ընդհանուր հայտարարի, այս դեպքում կոնկրետ իմ կարծիքով մի կողմից պաշտոնական Մոսկվան, մյուս կողմից Անկարան, բայց նաև պաշտոնական Մոսկվան գործել է արևմտյան երկրների լուր աջակցությամբ, համենայն դեպս իրենք պաշտոնական Մոսկվան այս հարցով չեն խանգարում, եւ սա շատ լավ է, եւ գուցե Ռուսաստանի Դաշնության նախագահը նաև ստեղ առիթ է տեսել արևմուտքի հետ իր հարաբերությունները բարելավելու համար այս հակաերդողանյան ֆոնի վրա։ Ինչն է հետաքրքիր, որ փաստորեն Իլհամ Ալիևը տեսեք ինչ աստիճան է կորցել իր երկրի ինքնիշխանությունը, որ դարձել է Էրդողանի կցորդ եւ փաստորեն Էրդողանն է այս պահին որոշում, թե Ադրբեջանը ինչպես կռվի եւ ոնց կռվի։ Կարծում եմ, այս մասին թեև տարիներ հետո կիմանանք, երբ որ մեմուարներ կգրեն դիվանագետները, բայց կարծում եմ, որ համառել է Էրդողանը, Ալիևն էլ իր մեծ ընկերոջ հետևից է գնացել եւ այս պայմաններում պաշտոնական Մոսկվան որոշել է այ հենց այս ճակատում պատժել Էրդողանին։ Չմոռանանք նաեւ մի հետաքրքիր նյուանս, Մոսկվայի եւ Սիրիայի ներողություն Թուրքիայի շահերը հակադրվում են Սիրիայում եւ այս երկու օր առաջ լուրերը, որ եկան, որ Իդլիբի ուղղությամբ Էրդողանի բաշիբոզուկական ուժերը նորից ակտիվանում են, այսինքն դա խփում է ռուսական շահերին, դա էլ իր հերթին ավելի է կոշտացնում Մոսկվայի դիրքորոշումը Արցախում։ Կարևոր է եւ այս կարևորությունը գիտակցելով մեր երկրի ռազմաքաղաքական ղեկավարությունը պետք է այս վճռական օրերին ու ժամերին անի իր պատմական վճռական քայլերը, հավատացեք, աստեղային եւ պատմական պահեր են։ Ես այս մասին շատ եմ խոսել այս օրերին եւ նորից չեմ վարանում կրկնել, ինչի եմ կրկնում անընդհատ։ Ես ուզում եմ ձայնը լսվի, ես ուզում եմ սա դառնա քաղաքական օրակարգ։ Ես ուզում եմ, որ մեր քաղաքական ղեկավարությունը չկասկածի, ազգը կանգնած է թիկունքին։ Այնպիսի օրեր են այս օրերը, այս հերոսական օրերը այնպիսի օրեր են, որ հետո եթե դրանք ինչպես հարկն է հավուր պատշաճի չօգտագործեցինք, հնարավոր է տասնամյակներ ապրենք եւ էլ չունենանք այս հնարավորությունը։ Իսկ այս պահին մենք պատմական հնարավորություն ունենք վերջնականապես վերջակետ դնել այս պատերազմին եւ մեր սերունդներին ազատել այս մլմլացող պատերազմից, այս նենք հարևանի հետ, այս անիմաստ մեր համար անիմաստ հակամարտությունից։ Խնդրում եմ այս առումով, ով որ ինձ լսում է, ով որ իր ալիքներն ունի գործող իշխանության հետ հաշվի առնել։ Ազգը ձեր հետ է, իմաստուն եղեք եւ վճռական։ Դեպի հաղթանակ, փառք հայոց բանակին։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալ եմ փառք հայոց բանակին։ Այս պահին մեր տղերքը մարտական խնդիրներ են իրականացնում եւ այդ խնդիրները մտնելու են հայոց պատմության դասագրքի մեջ ոսկե տառերով, անփորձանք, լավ լուրերով եւ կարծում եմ մենք մեր տղերքի արածի հետևանքները դեռևս տասնամյակների կտրվածքով կզգանք։ Շնորհակալ եմ ձեզնից։ Սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ զրուցում է ռազմաքաղաքական վերլուծաբան Մհեր Հակոբյանի հետ, շարունակեք հետևել մեր եթերին առայժմ։